Գարնան բացվելուն պես քաղաքում սկսվեց ծառերի հատուկ թունաքի միկատներով վերամշակումը։ Գարնանային աշխատանքներն ընթանում են բնականոն հունով։ Քաղաքը փոշուց պաշտպանող եւ օդը մաքուր պահողը ծառերն են, որոնց արկայությունը անհրաժեշտություն է։ Սակայն նրանք էլ կարող են շարքից դուրս գալ անուշադրության պատճառով։ Պետք է ժամանակ առ ժամանակ հսկել վերջիններիս վիճակին, մաքրել չորացած ու փչացած ճյուղերն ու մշակել հատուկ թունաքի միկատներով, որպիսի որթերը չկարողանան ներթափանցել կեղևիտակ ու փչացնել ծառի բունը։ Այսօր մեր տեսախցիկից չվիրիպեց վերոնշյալ աշխատանքները, որոնք ամեն տարի իրականացվում են Գարնանամուտին։ Ոչ թե մենակ այսօր արդեն մոտ մի շաբաթ է տեղեկը մեր կոմունալն աշխատակիցները ուղիղ մի շաբաթ արդեն ասկել են ծառերի ներգելը։ Այսինքն իրենք կներգեն քիրաջով եւ այս ամեն դեպքում որպեսզի ճյուղերից պաշտպանելու համար ծառերը ազատության փողոցը նախդի ասկել են ազատության փողոցը հետո կաշնին մյուս փողոցներին։ 100% որթերը չի թողնե վերև բարձրանան ծառները փաթեցնելու համար, յարգով որ մաքուր էլի ամը սիրուն գալի, որ պատրիատ կներգես ավելի սիրուն գալի, ավելի գեղեցիկ եւ ավելի հաջելի գալի քաղաքացիներին աշելու համար կամ կադրելու աշխատանքները առանձնմս չէ, բայց երևի շուտով ասկեն, եթե հրաման եկավ կասկեն ծառները կադրելու։